Չին հարգելիներս, այսօր սկսում նոր վլոգ եւ այսօր օրը շատ կարնանային է, ճիշտ ատանից դուրս չեն գալու, եղանակը շատ տաք է, բայց հիմա ինչ եմ անելու, ամուսինս գործի է, տեքրս նույնպես եւ այսօր ինձ համար շատ կարեւոր օր է, առավոտվանի զանգեր եմ ստանում, շնորհավորանքներ եմ ստանում, մի խոսքով այսօր մեր ամուսնության 5 տարին է եւ ես չեմ կարող ուղղակի թողամ 5-րդ տարին, այսպես անշուք կոլորվի գնա։ Մի խոսքով, տարին մեկ անգամ եք ամուսնանում և ամեն տարին սարքեք տոն, մի խոսքով, նշեք, որ հետո հիշելու բան ունենեք, որ ես ինչ օրը ես ձեր նշեցինք, ես այդպես եմ անում, հիմա կոֆես դրել եմ, որ երթի, կոֆեն խմում եմ, առավոտ վեր եմ կացել, տները մաքրել եմ, լվացք եմ արել, մի խոսքով, տորթ եմ թխել, հիմա ձեզ մոտիկից ցույց կտամ տորթը, շատ գեղեցիկ է ստացվել, շատ սիրուն է, մի խոսքով, ինչ եմ հավեմ հանել, սառնանից որպեսի հետ կա, մինչև ժամը 5-ը ամուսնես գործից տուն կգա, չենք կարող տանից դուրս գա, գնանք ինչ-որ մի տեղ նշելու, այնպես որ որոշել եմ տանը նշենք, իհարկե ամուսինս տեղի աղջի, որ ես այսպես արարողություն եմ տեսել, աննան գործի է, հիմա ինչ եմ անելու, պետք է կարտոշկա կլպեմ, վարշը բռնեմ, տորթը արդեն թխած է, ահա հարգելիս, մի հատ թեյ ենք խմում եւ անցնում առաջ, ուզում եմ ձեզ ցույց տամ ինչ են գնել ամուսնուս համար նվեր, վերցրել եմ մաշինկա մազերի համար նախատեսված 9-1-ում, վերցրել եմ այնպիսի նվեր, որ օգտակար լինի, միշտ օգտագործի եւ ինձ հիշի, եւ ինձ հիշի, որ ես եմ իրան նվեր առել, մնացողական նվերը կարծում եմ 9-1-ում ամեն ինչ չկա, եւ պետք է այնպիսի նվեր առնես, որ միշտ օգտագործվի, ես այդպես եմ գտնում եւ չեմ սիրում, հա, ամեն անգամ ինչ որ մայկա, սվիտեր, չգիտեմ, բլուզկաներ առնեմ, սիրում եմ տարբերվող նվերներ առնեմ եւ ես եմ գնել ինձ, իհարկե կարծում եմ սեբ եմ համար անակուն կարճի եւ վերջապես տորտս եմ ուզում ձեզ ցույց տալ, ուրեք ես դեռ մի քիչ փայլը շատացած, ես ցույցում եմ մոտիկից ցույց կտամ, սալատ կանեմ, հավը կարտոշկով կոխեմ դուխովկա, որպեսի հավ շարիտ լինի, մի խոսքով, տեսնենք ինչ կստացվի, ստվում է հետաքրիր վլոգ կստացվի, եվ դուք էլ ձեր ամեն մի գեղեցիկ օրը տոն սարքեք, որովհետև չեք կարող ասել, հաջորդ օրը ինչ կլինի, արդյոք այդ օրը կգա էլ թե չի գա, այնպես որ օգտվեք առիթից, ամուսնության օր կլինի, ծնունդ կլինի, չգիտեմ, այդ ամեն մի գեղեցիկ օրը տոն սարքեք, ես այդպես տեսեք սիրելիներս իմ տորթը, նայեք, այստեղ բրոնզը մի քիչ շատ լցվեց, բայց թե ոչինչ, տեսեք, ես էլ մեր գեղեցկությունը, գերիներս հիմա ֆարշն եմ բռնում եւ կուզեի ցույցել արդեն թե ինչպես եմ ֆարշը բռնում, այսպես կարտոֆիլ, որ արդեն լվացված է, միսը, տնական հավեի դեպասը, սկզբից աղնեմ ավելացնում ձեռով, որպեսի շատ աղի եւ ալանի չլինի, ծոխը կլոր կլոր այսպես բռնեմ, շատ խոշոր լինի, որպեսի կարողանամ հետո ծոխը հեռացնել, քանի որ դուխովկա եթե ծոխի դեղը, ծոխը կվառվի, այդպես պատճառով ինձ միայն պետք է համը փոխանցվի սոխի, մսի եւ կարտոֆիլի, սոխը ավելացնում եմ տոմատ, որպեսի լավ կարմիր լինի,
tomate. Ավելացնում եմ չիլի։ Մեր հայկական բեհանը մեր Ստեփան Լավանի սարի ուրցը, որ անուշ բույր ունի շատ համեղ, արդեն առամատ պրիպրավա դյա կուրիցի, նաև ավի համար է նախատեսված, պատկյասնեք ինչ անուշ բույր ենք է, ամբողջ խոհանոցովս մեկ, հիմա հարևանները կասեն ես չա պատրաստում։ Հանն է բավականել և ավելացնում եմ իտալիասկի տրավա, պրիպրավան ենպես իտալիասկի պրավայա։ Քանի որ իմ հավը շատ գյուղոտ է, բայց մի փոքր դուսայով եմ ավելացնում։ Եվ լավ մեր միսն ու կարտոշկեն մասաժեմ անում, որպիսի համերը իրար խառնվեն։ Անպայման փորձեք, տեսեք ինչ համեր է ստացվում, բրեհանը, ուրցը, համեմունքներով շատ համեղ է լինում։ Չարկելիներս թողում եմ կես ժամ և ուղարկում եմ դուխովկա, որպիսի պատրաստվի։ Նա բերանը փակեմ, որպիսի լավ կլինի, դնեմ սառնարան, սառնարան չէ, խալաձենիք, սառնարանը, դնեմ սառնարան, կես ժամ մնա, համեր ու իրար հետ ծանոթանա և արդեն դնեմ գեպվի։ Հետել այդպես սիրելիներս, դեռ ես իմ թերի չեմ վերջացրեմ, քանի որ հասնեմ գործես ամբողջի արետ վերջացնեմ։ Տեսեք սիրելիներս, սոխը ընդհարապես չեմ դնում վրա, կերպի մոտավորապես կես ժամ մի ժամ, կզգան որ արդեն կարմրելու վրա, նոր սոխը կավելացնեմ վրա։ Անուշ բույր ընկել է, արդեն մեկ ժամ է մնացել է այսպես մարինադի մեջ։ Հիմա դնում եմ եվի։ Կելիներս մենք կերան խմեցիք, տեսեք ինչքան գործ ունեմ անելու։ Եվ հիմա սրճում ենք, ամուսինս եկավ աշխատանքից և ետ բեր էր այսպիսի գեղեցիկ փունջ, բուկետ սիրում, տեսեք։ Մոր կուրս էր եկել, այնպես որ լավ կերան խմինք, մեր քեֆը արեցինք, որը համարեցինք ստացված, քանի որ հիշարժան օր է մեր 5 տարին, այնպես որ կհիշենք շատ երկար այս օրը։ Շատ մարդ չկար, ես է ամուսինս, տեքրս և մորքուրս, մի խոսքով սիրելիներս։ Բոլոյդ մաղթում եմ սեր, երջանկություն, հավատարմություն, միասնակայան կյանքում միշտ լինեք հաջողակ, մի խոսքով սիրով եղեք, ամենակարևորը սիրով լինեք, մնացածը ինքն իրան կլինի, ինչ-որ ցանկանում եք, ինչ-որ ուզում եք։ Տեսեք, սուրճը։ Եվ ուզում եմ ձեզ ցույց տամ տորթը, նայեք, մեջը ինչ գեղեցիկ է ստացվել, շատ համեղ էր, ընդհանրապես շաքարավազը շատ քիչ է ավելացրել, տեսեք, բարձրությունը, ինգի կեսնա։
Դա ինչ սիրելիներ ես, սուրճը սեխմ եմ և վերջանցնեմ գործից, շատ գործ եմ անելու ամաններ պետք է լվամ, վերևից պետք է սարքեմ մի խոսքով, շատ երկար գործեր ունեմ. Այսօր ես շատ երջանիկ եմ, ինչը որ ինչպես մտածում է, այնպես էլ իրականացավ, ամեն ինչ եսպես իրահունով անցավ. Եվ բոլորիդ եմ ցանկանում, լինեք սիրով երջանիկ միասին, եթե ամուսնացած չեք հենց այսօր ամուսնանաք, սկսեք երջանկություն ամուսնության, խոսքով բախտավորություն եմ բոլորիդ մարդում, կարևորը առողջ լինեք, սիրով լինեք. Փող, տուն, չգիտեմ, մաշինա, բան, մնացածը սա երկրորդական է. Եթե սիրով եղաք, հավատարիմ եղաք, մնացած իրան իրան կլինի. Այդպիսի բաներ. Որձը շատ համեղ է, շատ. Դե ինչ հարգելիներս, այսքանով ասում ձեզ հաջողություն, կհանդիպենք շատ շուտով. Paca, paca.